O, oamenii care o ați făcut, Iisus Hristos, Tu ești cea napară, ce-și martutune e fiancă. Iisus ne mi-a invarit, n-a hăcăț, haci vrea cearun. Թակավոր է սիրով զորության, ճշմարտության շնորհքով օժտված հավիտյան, լիգութով պատրաստ է օգնելու օժար, ու հարց է իր օրը բրկե մարդության. Իսուս թակավոր, Քրիստոս զորավոր, սարսափած փախչում, դևերը շփոթված սահի զարհուրում, խղճահարությունից է դժողքը լցված, դատաստանիահից տագնապի մաքրված. Սատանան սոսկում է սարսափած փախչում, դևերը շփոթված սահի զարհուրում, խղճահարությունից է դժողքը լցված, դատաստանիահից տագնապի մաքրված. Կորած մեղավորն է, ինչ եք մտածում, տեսեք, թե աշխարը ուր է ձեզ տանում. Քնած մեղավորներ, ինչ եք մտածում, տեսեք, թե աշխարը ուր է ձեզ տանում. Անհոգությունիցը շատերը կորան, բայց աշխարիցը ոչինչ չտարան. Մեր տերը գալու է շուտով ամպերով, լուսո հրեշտակներով, սրբոց բանակով. Աշխարը կլցնի արդարությունով և բոլոր ազգերը ճշմարտությունով. Ճարտուր Հիսուս անջարի, Հիսուս դու ինձ որ չպարտը մեր ճարի, օգնի քեզ դառնալ նոր հրաժեշտ ամ աշխարհի. Հիսուս օգնի քեզ դառնալ նոր հրաժեշտ ամ աշխարհի.